Բարի երեկո Եվրախորհրդանի տաղավարից։ Հարգելի դուք, շարունակում ենք Եվրոպադգամավորների հետ Լեռնային Ղարաբաղում եւ տարածաշրջանում տիրող իրավիճակի վերաբերյալ հարցազրույցների շարքը։ Այսօր տաղավարում հիմնախնդրի դրակարգավորման հարցում Եվրամիության հնարավոր դերակատարության մասին կխոսենք Եվրախորհրդարանի Նոր Եվրոպա խմբակցության Բելգիայի պատգամավոր Հիլդե Վաուտմանսի հետ։ Բարի երեկո, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Welcome. Եկեք նախ խոսենք Եվրամիության եւ Եվրախորհրդարանի հնարավորությունների մասին, որոնք են Եվրախորհրդարանի եւ Եվրամիության իրատեսական հնարավորությունները, որպես այս հակամարտության հնարավոր խաղափոխիչներ։ Կան այդպիսի հնարավորություններ։ Well, we had a very good debate, I think, in plenary. It was a day that also a lot of Armenians. Բելգիայում ապրող բազմաթիվ հայեր դուրս եկան Բրյուսելի փողոցներ, դրոշներով հավաքվեցին խորհրդարանի շենքի մոտ, կապ հաստատեցին մեզ հետ։ Բնականաբար նրանք անհանգստանում են իրենց ընտանիքների համար, որոնք ապրում են հակամարտության գոտում։ Որպես խորհրդարանի անդամ ես կարծում եմ, որ առաջին հերթին պետք է անհապաղ դադարեցնել կրակը։ Երկրորդը, հակամարտությունը չի կարող ավարտվել պատերազմով։ Մենք պետք է հակամարտությանը վերջ տանք դիվանագիտական ճանապարհով, բանակցություններով, կողմերին պետք է նստեցնենք սեղանի շուրջ։ Բոլորս գիտենք, որ հակամարտությունը ձգվում է տարիներ, երկար ժամանակ է Լեռնային Ղարաբաղի խնդիրը համարվում է սառեցված հակամարտություն, բայց իրականում այդպես չէ։ Շարունակ կրակոցներ են։ Ես շատ ընկերներ ունեմ Բելգիայում եւ նրանք ինձ են ուղարկում նկարներ, պատմություններ։ Կարծում եմ, շատ բելգիացիներ մտածում են, որ խորհրդարանի ջանքերով պետք է վերջ դրվի հակամարտությանը։ Դա շատ կարեւոր է եւ պետք է ակտիվ լինել այս հարցում։ That's what we are not doing enough, I think. Where is the red line for Europe to? Որտեղ է կարմիր գիծը, որից հետո Եվրոպան կմիջամտի հստակ կերպով, այսինքն կոչերից եւ հայտարարությունների ծանդին։ Well, of course, a politician is there to talk. We are there to negotiate and that's what we asked to Mr. Borrell to do. Քաղաքականությունը պահանջում է երկխոսություն, բանակցություններ։ Մենք վստահում ենք Միսկի խմբին, որը պետք է առաջնորդի բանակցությունները։ Հայաստանը եւ Ադրբեջանը հարևան երկրներ են։ Շատերն ինձ հարցնում են, թե ինչու են փորձում ինչ-որ բան անել Լեռնային Ղարաբաղի հակամարտության համար։ Ես միշտ ասում եմ, որ մենք չենք կարող ապահով լինել Եվրոպայում, եթե մեր շուրջը մարտեր են կրակում են, փոքր խմբերով գալիս են մեզ մոտ։ Հետևաբար մենք պետք է օգնենք Եվրոպային եւ շրջապատող պետություններին խաղաղ ապրել։ You mentioned that this kind of discourse we heard unfortunately. Այո, այսօրերին շատ ենք լսում նման մեկնաբանություններ, որ Լեռնային Ղարաբաղը հերոյ է, ուղակի կապ չունի եւ այլն։ Եվրոպան իսկապես հասկանում է, որ Թուրքիայի անմիջական մասնակցությունը Հարավային Կովկասի հակամարտությանը եւ հատկապես Սիրիացի վարձկանների տեղափոխումը հակամարտության գոտի սպառնալիք է ողջ տարածաշրջանի կայունության համար։ Կա արդյոք այս գիտակցությունը։ I don't know if the European citizens feel that really good, but here in the parliament we feel it. Չեմ կարծում, որ եվրոպացիները դա զգում են, բայց մենք խորհրդարանականներս դա հասկանում ենք։ Ես այդ հարցը շատ եմ դրել քննարկման։ Նշվում է փոխազդեցության մասին, բայց Թուրքիայի անունը չի նշվում։ Այդ երկրի հարցով բանավեճերը շատ են լինում, օրինակ միգրացիայի թեման։ Մենք աջակցում ենք Թուրքիային փախստականներին օգնելու հարցում, կանխելու նրանց ներթափանցումը Եվրոպա, եւ նա անընդհատ այդ հարցը շահարկում է։ Եվրոպան դրական է վերաբերվում Թուրքիային, բայց եւ այդ երկրին ինչ է անում տարբեր ճակատներում, ոչ միայն Լեռնային Ղարաբաղի հարցում, այլև Կիպրոսում։ Դեկտեմբերին մենք խորհրդարանում մեծ քննարկում կանցկացնենք Թուրքիայի հարցով։ Գիտեք, որ Թուրքիան ցանկանում է մտնել Եվրամիություն, բայց ես կարծում եմ, որ Էրդողանը դա չի ցանկանում։ Նա արդեն այդ գաղափարից դուրս է տեսնում իրեն։ Դա պարզ է երևում, բայց մենք ամեն տարի զեկույց ենք ներկայացնում, տեսնելու թե ինչպես է Թուրքիան իրականացնում պարտավորությունները Եվրոպային միանալու համար։ Եվ այլ երկրների դեպքում տեսնում ենք առաջընթաց հարգանք օրենքի նկատմամբ մամուլի ազատության հարցում, բայց Թուրքիայի դեպքում ոչ մի դրական արդյունք չկա։ Գնալով իրավիճակն ավելի ու ավելի է վատանում։ Ես կարծում եմ պետք է վերջ դնել այդ թեմայով խոսակցություններին։ Պետք է ուրիշ հարաբերություններ ձևավորենք Թուրքիայի հետ եւ հասկացնենք, որ պետք է հարգի միջազգային օրենքները։ Ձեր հայտարարություններից մեկում դուք նշել եք. Ես դատապարտում եմ Թուրքիայի վերջին սադրիչ վիրավորական եւ վտանգավոր բևեռացնող հայտարարությունները։ Էրդողանը հետաքրքրված չէ Եվրամիության առաջարկած դրական օրակարգով, բայց այն օգտագործում է մեր սահմանները փորձարկելու համար։ Որոնք են Եվրոպայի սահմանները։ Ինչու է Եվրամիությունն այդքան երկմտում պատժամիջոցների հարցում։ Well, actually it's the same in every debate on foreign affairs in Europe.
Գիտենք, որ բոլոր հարցերը Եվրոպայում պետք է ընդունվեն միաձայն։ Մենք պետք է փոխենք, վերջ դնենք այս միաձայնության օրենքին, որովհետև կան շահեր, հարևան պետություններ, որոնք տարբեր դիրքորոշումներ ունեն։ Կարծում եմ, եթե ուզում ես ուժեղ լինել աշխարհում, պետք է ինքդ փոխես, վերջ դնես այս միաձայնությանը, ինչի պատճառով քննարկումների լիմիտը շարունակ սպառվում է։ Դրա համար պետք է նորացնել Եվրոպան, և ես դրա կողմնակիցներից եմ, պետք է ավելի հզոր դարձնել Եվրոպան, պատժամիջոցներ կիրառել, երբ անհրաժեշտ է։ Սոցցանցերում դուք գրել էիք, որ Եվրամիությունը պետք է ամրապնդի իր արտաքին քաղաքական ներկայությունը աշխարհակաղաքական նոր դարաշրջանում իր շահերը պաշտպանելու համար։ Շարունակելով նույն գաղափարը, ես կցանկանայի հարցնել, որտեղ են բախվում շահերն ու արժեքները Եվրամիությունում։ Արդյոք այս օրերին Եվրոպայի գործողությունները համընկնում են նրա արժեքների հետ։ Այլ կերպ ասած, ինչպես եք գնահատում Եվրամիության վստահելիությունն ու արժեքներն այս օրերին։ In other words, how do you evaluate the credibility of Europe and its values? Well, for me it's very much of importance. Մենք պետք է ամբողջ ժամանակ պահպանենք մեր արժեքները ոչ միայն Եվրոպայում, պետք է այն տարածենք մեր սահմաններից դուրս։ Դա շատ կարևոր է, որպեսզի մարդիկ ապրեն ազատ, ապահով հասարակության մեջ։ Yes. You mentioned that in Europe and namely in Belgium. Դուք էլ նշեցիք Բելգիայում հայության դրոշներով փողոց դուրս գալու խաղաղության եւ Արցախի անկախության ճանաչման կոչերի մասին։ Հայաստանն ու հայերը եւ Եվրոպայում եւ ամբողջ աշխարհում փորձում են միջազգային հանրության ուշադրությունը հրավիրել այն փաստին, որ շարունակվող թուրք-ադրբեջանական ագրեսիան Լեռնային Ղարաբաղի հայերի եւ որոշ դեպքում նույնիսկ Հայաստանի Հանրապետության դեմ ագրեսիան գոյության սպառնալիք է։ Որ սա իրականում փորձ է լրացնելու ավելի քան մեկ դար առաջ Թուրքիայի ձեռնարկած ցեղասպանությունը։ Այս նախազգուշացումը լսվում է Եվրամիությունում։ Century ago. Is this warning being heard in the EU in the very serious way? I think so really. I must say that the last weeks we really Կարծում եմ, այո, վերջին շաբաթում շատ ենք խոսել Ղարաբաղի մասին, նաև այդ կոնտեքստում։ Երկու անգամ խոսել եմ նաև Հայաստանի դեսպանի հետ, ինչպես նաև Ադրբեջանի դեսպանի հետ, քանի որ պետք է երկու կողմի հետ էլ կապ հաստատել։ Դա կարևոր է, քանի որ մենք պետք է կողմերին նստեցնենք սեղանի շուրջ ու լուծում գտնենք։ Պետք է լսենք բոլոր կողմերին։ Ես նաև լավ հարաբերությունների մեջ եմ Թուրքիայի դեսպանի հետ, բայց զգում ես, որ Թուրքիան բացատրություն է փնտրում, որը բացատրության նման չէ։ Mm-hmm. What you mentioned that you had a conversation with Azerbaijani embassies. I wondered. Նշեցիք, որ Ադրբեջանի դեսպանի հետ եք խոսել, հետաքրքիր է իմանալ, թե որևէ խոսակցություն եղել է մոնիթորինգային մեխանիզմների վերաբերյալ օրինակ։ Այս օրերին ավելի շատ է խոսվում դրանց մասին եւ այն առաջարկված էր Մինսկի խմբի կողմից։ Բայց ցավոք Ադրբեջանը շարունակաբար մերժում է այս մեխանիզմների տեղադրումը, որևէ բացատրություն կա ադրբեջանական կողմից այս հարցի վերաբերյալ։ Do you have any kind of explanation from that side? No, unfortunately not. Yeah. What really was a main subject? Ոչ, դժբախտաբար ոչ։ Հակամարտության սկզբում հիմնական թեման Եվրոպայի համար անհրաժեշտ օգնություններ, բանակցությունները, լուծումը երկու օրվա հարց չեն, բայց անհրաժեշտ օգնությունը կարող է տեղում լինել երկու օրից եւ օգնել մարդկանց։ Ես ուրախ եմ, որ հակամարտության սկզբից Եվրոպան իրականացրեց այդ օգնությունը, բայց հիմա ես առաջարկում եմ ավելի ակտիվ գործողությունների անցնել։ Yes. And lastly, the Nagorno-Karabakh Republic. Եվ ամփոփելով զրույցը, Լեռնային Ղարաբաղը 1991-1992 թվականներին հրճակել է իր անկախությունը հիմնվելով խորհրդային միության օրենքների վրա։ Եվ այժմ, ինչպես Հայաստանում, այնպես էլ շատ այլ մայրաքաղաքներում քննարկումներ կան վերականգնողական անջատում սկզբունքի հիման վրա Լեռնային Ղարաբաղի հնարավոր ճանաչման վերաբերյալ։ Ինչ եք կարծում, Ֆրանսիան կարող է դերակատարություն ունենալ դրանում, որպես ելք ստեղծված իրավիճակից։ Based on the remedial cessation principle works. I think when Europe pushes the Կարծում եմ, որ երբ Եվրոպան պետություններին կողմերին մղում է բանակցությունների, բոլոր հնարավորությունները պետք է սեղանին լինեն։ Մենք պետք է միանգամից որոշում չկայացնենք։ Կարևոր է, որ կողմերը նստեն բանակցությունների, պետք է ներկայացնել լուծումների բոլոր տարբերակները եւ քննարկել դրանք։ Պետք է բանակցությունների գնաս բաց լինես, անկեղծ, բայց երբ փորձում ես կրակը կոծկել, մի փոքր կայծ մնում է ու մի քանի օրից նորից հրդեհ է բռնկվում։ Ես միշտ այն կարծիքին եմ եղել, որ բոլոր տարբերակները պետք է դնել սեղանին, հանգցնել կրակն ամեն
տեղ, որպեսզի խաղաղություն հաստատվի, կյանքեր չկորչեն։ Ես ցավով եմ նայում այնտեղի ավերվածություններին, կյանքերի կորուստներին։ Մարդիկ դա չեն խնդրել։ Նրանց բախտը պարզապես չի բերել, որ այնտեղ են ծնվել պատերազմական շրջանում։ Իմ բախտը բերել է, որ ես ծնվել եմ Բելգիայում խաղաղության պայմաններում, եւ ինձ համար կարեւոր է, որ խաղաղություն լինի ամբողջ աշխարհում եւ իհարկե Լեռնային Ղարաբաղում։ So for me it's very important to have peace in the world and that's also in Nagorno-Karabakh. As a Flemish Որպես ֆլամանցի եվրախորհրդարանական դուք պետք է որ լավ իմանաք ինքնորոշման իրավունքի կարևորությունը ժողովուրդների համար։ Ինչ անել որ ըստ հավուր պատշաճի արժևորվի այս սկզբունքը։ Բայց այսօր Մինսկի խմբի շրջանակներում համաձայնեցված ինքնորոշման իրավունք, տարածքային ամբողջականություն եւ ոչ ռազմական ճանապարհով հարցը լուծելու 3 սկզբունքներից 2-ը ոտնահարվում են։ Ինձ համար կարևոր է, որպեսզի խաղաղություն լինի եւ Եվրոպան պետք է ակտիվ դերակատարություն ունենա այդ հարցում։ Ես հնարավոր ամեն ինչ անում եմ, որ խաղաղություն լինի Լեռնային Ղարաբաղում։ That's for me the most important thing and I will always push for that peaceful solution. Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ You're welcome. Հարգելի ցոք, հիշեցնեմ Եվրախորհրդարանի տաղավարում իմ հյուրն էր Եվրամիության նոր Եվրոպա խմբակցության Բելգիայի պատգամավոր Հիլդե Վաուտմանսը։ Խաղաղություն բոլորիս։